ավելի առարկայական։ Երևանի քաղաքապետարանը հրավիրել է բրիտանական կոնսալտինգ կոմպանիային։ Վճարվել է 840 000 եվրո, դա 1 միլիոն դոլարից ավել գումար է։ Եվս որում ոչ առաջի անգամն է, ոչ է երկրորդ, դրանից առաջ դանիական կամպանիաներ, դրանից առաջ մեկ ուրիշ էլի միջազգային կամպանիաներ, աշխատանք չկա, աշխատանքը փոխարինված է անպտուղ բանակցություններով։ Բրիտանական կոնսալտինգ ֆիրմայի ներկայացուցիչների հետ ես հանդիպել եմ մի քանի անգամ։ Խնդիրը այսպես է, առաջադրանքը, մշակել նոր երթևեկության սխեմա, կոնկուրսների կարգը վերանայել, օպտիմալացնել այդ ամեն ինչը և միացյալ կտրում, միացյալ տոմս սահմանել։ Միացյալ տոմսը միակ դրական բանն է, որ կա այս ամբողջ պլանում, և դա ոչ մի բրիտանական կոնսալտինգ կոմպանիայի կարիք չկար դրա համար, որպեսզի միացյալ տոմս լինի Երևանում, այնպես ինչ որ Բուդապեշտում կամ Վենայում կամ մյուս քաղաքներում։ Հունվարի 1-ից մինչև այսօր ամեն օր ես դիմում եմ քաղաքային իշխանությանը և բրիտանական կամպանիային, պետք է հանդիպել և քննարկել։ Պատասխանը հետևյալն է, ամեն օր հունվարի 1-ից մինչև այսօր պատասխանը հետևյալն է, սպասեք, կլինի քննարկում քաղաքապետարանում, այնտեղ ձեր հարցերը կներկայացնեք։ Նախ ես հարցեր չունեմ։ Երկրորդը, հանդիպել ու քննարկել միշտ էլ օգտակար է, ասում են, երբ որ իրենք կմշակեն, կներկայացնեն, այն ժամանակ էլ դուք կմասնակցեք քննարկման, այն ժամանակ արդեն ուշ կլինի, եթե սխալ ճանապարհով են գնում, կատեգորիկ սխալ ճանապարհով են գնում։ Իսկ բրիտանական էքսպերտը, որին անձամբ եմ դիմել, որ անհրաժեշտ է հանդիպել, ես իմ կյանքի վերջի 20 տարին այս գործին եմ նվերել, ես էլ ունեմ որոշ կոմպետենցիայի աստիճան։ Երբ որ ասում է անհրաժեշտ է հանդիպել, ասում է առավոտյան ես մեկնում եմ Լոնդոն, դա պատասխան է, այդպիսի պատասխան կլինի։ Քաղաքապետարանում քննարկվել է 3 անգամ հանձնաժողովի կարգով, որի ես անդամ եմ։ Հիմի, որպեսզի շատ չերկարացնեմ, ամենաարմատական խնդիրը, եթե մենք չենք լուծել սեփականության ձևը, գրագետ լեզվով դա կոչվում է կազմակերպաիրավական տեսակը ձեռնարկության։ Դա ԲԲԵ է, ՓԲԵ է, անհատական ձեռնարկություն է, պետական է, հանրային է, բարեգործական է, մինչև չորոշենք այդ կարգը, այդ ձևը, այդ հիմքը։ Հիմա մենք գիտենք ումն է Երևանի տրանսպորտը, Ժենջելինը, Գևորիկինը ու Մեսրոպիկինը, որոնք բոլորն են նստած են կառավարության ամենաբարձր տեղերում և ազգային ժողովի ամենաբարձր ամբիոններում, ու բոլորը դա գիտեն։ Հիմա մենք ուզում ենք, և մենք ոչ թե մենք, այլ քաղաքակիրթ աշխարհը վաղուց գնացել է այդ ճանապարհը, պետք է ստեղծվի բաժնետիրական ընկերություն, բաց կամ փակ, գերադասելի է բաց, որի սկզբունքորեն, որի հիմնադիրները և այդ բաժնետիրական ընկերության սեփականատերերը պետք է լինեն երկուսը, մեկը պետք է լինի քաղաքային իշխանությունը, մյուսը պետք է լինեն էլի նույն մարդիկ, որոնք շահագործում են հասարակական տրանսպորտը։ Եվ նաև, եթե բաց է, ուրեմն մենք էլ կարող ենք գնել բաժնետոմս և սպասել բանի, դիվիդենդին։ Հիմա այս պարզունակ միտքը փորձում են շեղել և ասում են կքննարկենք հետո, ինչից հետո, երբ որ այս սխեման, այս անիմաստ բանակցությունների պտուղները, հիմա կես կիլո թուղթ եմ ինստրում, կես կիլո, որտեղ գրած է անիմաստ բաներ, սխեման, մի հատ կլնի հիմնական տրանսպորտային լողակ ու սնուցով գծեր, եղբայր, եթե կա ձեռնարկություն, ձեռնարկությունը հրավիրում է մասնագետներ, որոնք մշակում են, կա առավել շահութաբեր, եկամտաբեր երթուղիներ և պակաս եկամտաբեր։ Եթե սեփականատերը մեկն է, նա մշակում է, որ ընդեղի վնասը ծածկում է ընդեղի ավելի բարձր շահութով։